Բազը համահայկական երիտասարդական հավաքի նախագահ Սարգսյանին ուղղված հարցերը ամենաթարմ ու ամենավերջին իրադարձություններին էին վերաբերում։ Իրոք Պուտին Սարգսյան վերջին հանդիպման ժամանակ քննարկվել է Արցախում խաղապահ ուժեր տեղակայելու հարցը։ Սեր Սարգսյանը հայտարարեց, որ այդ հարցը ոչ միայն չի քննարկվել, այլև մոտ 1 րոպե խոսել են առաջնագծի մասին, որից հետո անցել են հայ-ռուսական օրակարգին։ Մենք ոչ միայն խաղապահ ուժերի մասով քննարկում չենք անցկացրել, այլ ընդհանրապես քննարկում չենք անցկացրել։ Ես մի քանի բառով ուղղակի ներկայացրել եմ իրավիճակը, որ այսօր տիրում է շփման գծում, եւ ասել եմ իմ պատկերացումը մեր հարևանի մտադրությունների հետ կապված։ Այս հանդիպման հետ ինչ կապ ուներ ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ռիչարդ Հոգլանդի հայտարարությունը։ Նախագահ Սարգսյանը քիչ հավանական է համարում, որ այդ երկու իրադարձությունների միջև կապ կա։ Պարզապես ամերիկացի համանախագահը պաշտոնը թողնելուց առաջ հայտնել է իր կարծիքը։ Ինձ համար իհարկե նորություն չի, բացարձակապես, բայց շատ շատերի համար կարծում եմ ապացույց է այն բանի, որ իրենք նախկինում սխալ էին մեկնաբանում մեր դիրքորոշումն ու մեր հանդիպումները։ Սա է։ Այս մասին բազմաթիվ անգամ խոսել են համանախագահ երկրների ղեկավարները, եւ ընդհանուր առմամբ այս դրույթները առաջ են քաշել։ Արդեն 10 տարուց ավելի է, երևի 10 տարի է, բայց դա ընդամենը ընդհանրական մոտեցում է։ Որպես այդ դրույթները իրագործվեն, օրերով, շաբաթներով, ամիսներով պետք է փաստաթղթավորել, որովհետև յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր ստորակետ այդ փաստաթղթում շատ մեծ նշանակություն ունի։ Նախագահ Սարգսյանը հայտարարեց, որ Եվրամիության հետ նոր համաձայնագիրը Հայաստանը ստորագրելու է այս աշտանը, ինչպես արդեն հայտարարվել է։ Նախագահի պնդմամբ այն չստորագրելու որևէ պատճառ Հայաստանը չունի։ Այո, մենք աշնանը ստորագրելու ենք, ինչու եմ այսպեսի համոզվածությամբ ասում, որովհետև փաստաթուղթը արդեն իսկ նախաստորագրված է։ Մենք, կարծես եթե չեմ սխալվում, մարտ ամսին հայտարարեցինք, որ փաստաթուղթը արդեն ընդհանուր առմամբ բանակցված է, եւ դրանից հետո մենք նախաստորագրեցինք։ Մենք այդ փաստաթուղթը չստորագրելու որևէ պատճառ չունենք։ Հանրապետության նախագահը բազեականների խնդրանքով ներկայացրեց իր պատկերացումը, թե ինչպիսին կարող է լինել Հայաստանը 20-ից 30 տարի հետո։ 20-30 տարի հետո ես Հայաստանը այսպիսին եմ տեսնում. տարբեր կերպ մտածողներ, նույն խնդրի շուրջ բանավիճողներ, բայց բոլոր գույներով մի դրոշ դարձած։ Այս տարի լրանում է բազե համահայկական երիտասարդական հավաքի 15-ամյակը, որին մասնակցում է 18-ից 30 տարեկան 500 երիտասարդ ճամբարական։ Նրանք ներկայացնում են Հայաստանը, Արցախն ու Սփյուռքը։ Նախագահը արձանագրեց, որ բազեն կայացել է եւ դարձել երիտասարդական կյանքի կազմակերպման ձևերից մեկը։ Զորափարոյան, ժամը լրատվական։